Թափանցիկության եւ բաց աշխատանքի մասին խոսող իշխանությունները Թավշյա հեղափոխությունից 3 տարի հետո որոշել են անել այնպիսի քայլեր, որոնց համար տարիներ առաջ մեղադրում էին նախկին իշխանություններին։ Խոսքը Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության առաջարկած նոր նախագծի մասին է, որի անձնական եւ պետական որոշ տվյալներ իգով ԵՄԿ-ում առաջարկվում է արգելափակել։ Ժողովուրդ օրաթերթը տեղեկացավ, որ նախարարությունը համագործակցելով ազգային անվտանգության ծառայության հետ ուսումնասիրել է իգով ԵՄ և GovTravel-ում կայքում ներկայացված զգայուն և ռիսկային տեղեկությունը և հաշվի առնելով վերջին պատերազմով պայմանավորված անձնական և պետական տվյալների արտահոսքի նոր լիսկերը, արգելափակել է ներկայացված իրավական ակտերում անհրաժեշտ փոփոխությունները։ Եվ այժմ այս առաջարկին կողմ հանդես եկողները ամենևին չեն հիշում, թե ինչ աղմուկ բարձրացավ 2014 թվականին, երբ Սերժ Սարգսյանի իշխանությունը առաջարկեց Հայաստանի Հանրապետության նախագահի, վարչապետի և ազգային ժողովի նախագահի արարողակարգային ծախսելը համարել որպես պետական գաղտնիք և ներառվեն պետական գնումների ցանկում։ Այդ ժամանակ մեծ աղմուկ բարձրացավ և այդ իշխանություններին մեղադրեցին ծախսել թաքցնելու մեջ։ Հիմա էլ այս իշխանություններն են փորձում գաղտնիի անվան տակ տեղեկություններ փակել։